So, as web camera, I make sure that I'm not going to be carmir. What is carmir? I'm going to be a bad carmir. I'm going to be a muk carmir. That is the worst way to use sensor network. So, I'm going to be ISPC board. I think that I'm going to be a nerf. Օրինակ դեր վրա ինչ-որ մի սենսոր, եթե մարդը մոտիկա, ինքը ավելի բաց լինի, ավելի error-ը ավելի մուգ լինի։ Եվ այսպես ինքը աշխատելու է։ Սպիտակի դեպքում ինքը սպիտակ է, մաս սպիտակ մոտ կամ ստեղ։ Մկնիկը, սեղանը, ինքը գրեյ ասում։ Հա, որտեղ շփվում։ So, ես չեմ կարող ստանալ իմ աստղը։ Սպիտակ ինքը ասում է, որ սա սեր է։ Ես լույսը